Հայաստան ինչքան էլ հզոր լինի, հզորության լիմիտ ունի։ Այսօր աշխարհում 4, 5, 6 քարտրակի 7 երկիր կա, որը կարա ասի ես հզոր եմ։ Այսպես բոլոր երկրները, որովհետև ուժի էներգիան այսօր կենտրոնացած է, լավ մաքսիմում 10 ուժի 90%-ը կենտրոնացած է 10% երկրներում, լավ, հա, 20% թող լինի։ Ուժի 90%-ը կենտրոնացած է 20% երկրներում։ Եվ սա փաստ է, սա իրողություն է։ Հիմա ի՞նչ է պետք անել այս իրադրության մեջ։ Պետք է հարմարվել իրադրությանը։ Պետք է հարմարվել իրադրությանը։ Մենք, հա, չէ, մենք հարմարվել ոչ թե նկատի ունեմ հանձնվել, այլ հարմարվել, երբ որ եթե նավի հետ համեմատենք, հա, նավը երբ է հաջող, երբ որ քամուն հարմարվում է։ Քամուն հարմարվում է, առագաստը քամին փչում է, առագաստը տանում է առաջ։ Մենք պետք է հարմարվենք։ Եվ մենք իսկ հարմարվելու համար խելք է պետք, որովհետև այդ քամուղությունը պետք է կարենաս ի վիճակի լինես հաշվարկես, առագաստի տամրությունը պետք է ի վիճակի լինես հաշվարկես, որովհետև կարող է առագաստը դեմ անես քանում պոկի տանի։ Սա շատ բարդ աշխատանք է։ Այսինքն մենք մեր մտածողության մեջ նոր շերտեր պետք է բացենք։ Մենք էլի, որ ես անընդհատ Մեսրոպ Մաշտոցի առաջին առակացը, որ բան եմ անում, անընդհատ արտասանում եմ, ինչ ասում, պարզամիտներին խորագիտություն, մեզ խորագիտություն է պետք։ Էտենա ինչ որ մեզ անընդհատ պակասել է ու պակասում է։ Խորագիտություն, որովհետև մենք երևույթների մակերեսը տեսնում ենք, մի քիչ խորքը չենք տեսնում։ Մեզ խորագիտություն է պետք։ Եվ այսօրվա մեր իրականությունը մենք մեր նախկինից ինչով ենք տարբերվում, մենք մեր նախկինից, որ մենք այսօր խորագետ ենք, փորձում ենք խորագետ լինել, փորձում ենք ավելի խորագետ դառնալ, եւ այս խորագիտությունն է, որ մեզ թույլ է տալիս ասել այսօր լավ է, որովհետեւ եթե այսօր տեն մեկ աշխարհում ինչ է կատարվում, եթե այսօր մենք այս խորագիտությամբ այս կետին հասած չլինեինք, այսօր էս էր այն կետը, երբ որ մենք ոտի տակ էինք ընկնելու։ Մենք ոտի տակ չենք ընկնում, մենք հանգիստ հարգալից բոլորի նկատմամբ բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն վարելով մեզ թույլ է տալիս, որ երկրի վարչապետը գա փողոցում պատահական առաջին պատեսան կանգնած ենք, ասենք բարև եք։ Մենք ենք շնորհակալ։